հարցս վերաբերում է կառավարության ղեկավարին։ Մեր գնահատականը ձեր կառավարման որակի և արդյունավետության մասին ոչ միայն հայտնի է, այլ բազմիցս ապացուցվել է, և այսօր էլ փաստ է, որ այն սահմանված նշաձողը, որ դուք նշել եք, այսօր բավականին ցածր մակարդակի, որովհետև ղեկավարության առաջին իսկ օրվանից և ամբողջ ընթացքում, հատկապես այս օրերին, երբ լրանում է Ադրբեջանի կողմից Արցախի ժողովրդի բռնագաղթեցման 1 տարին, երկրի կառավարում իրականացրել եք աշխարհակահաղաղական զարգացումների, տարածաշրջանային իրադարձությունների պայմաններում ռազմաքաղաքական ոչ համարժեք գնահատականներով և գերակայությունների սխալ որոշմամբ։ Ինչի արդյունքում բոլորս գիտենք, թեկուս կրկնողությունը, բայց պետք է ասեմ, Արցախը, Հայաստանը ներքաշվեցին պատերազմի մեջ, պարտադրվեց պարտություն, և հիմա էլ Արցախը իր հազարամյա պատմության առաջին անգամ ամբողջությամբ հայաթափված է, ադրբեջանցիները մեր տարածքում են, և գործողությունների զարգացումները ցույց են տալիս, որ չեն էլ պատրաստվում դուրս գալ, նահանջ չունեն։ Այս ամենը ակնհայտ է, որքան էլ որ և դուք, և ձեր կողմնակիցները փորձեք արդարացնել տարբեր բառախաղերով և բարդել մեղքը նախկինների, ընդդիմադիրների, արցախցիների վրա, սխալներ ունեցել են բոլորը, սակայն իրականությունն այն է, որ պետության բոլոր լծակները այսօր ձեր ձեռքերում են, բոլոր ռեսուրսները ձերն են, դուք եք համակողմանի գնահատման արդյունքում ի վիճակի որոշումներ ընդունելու և այդ որոշումները իրականացնելու և որոշելու նաև առաջնահերթությունները։ Ձեր ձեռքերում են այդ լծակները արդեն 6 տարի է, և տարբեր բաներում արտացոլվել են նաև ձեր ծրագրերում։ Հիմա էլ ձեր ձեռքերում է։ Հիմա հարցս հետևյալն է, և խնդրում եմ այդ հարցին պատասխանել, այսօր էլ գոնե ինչ հիմնարար փաստաթղթերով են ամրագրվում Հայաստանի Հանրապետության առաջնահերթությունները, ինչ գործողություններ է իրականացում մեր պետության համար կարևոր ռազմավարական փաստաթղթերը մշակելու և նաև իրագործելու ուղղությամբ, հատկապես անվտանգության ոլորտում։ Արդյունքը պատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համաձայնվում վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար, իհարկե իրավունք ունեք դուք արդյոք ունենալ ձեր գնահատականը, իհարկե իրավունք ունեք, բայց դա չի նշանակում, որ այդ գնահատականի հետ մենք իրավունք չունենք չհամաձայնվել։ Երկրորդը, տեսեք, շատ կարևոր մի հարց առաջ քաշեցիք, որը մեր իրականության մեջ ինքը հրատապության կամ ազդեցության շատ մեծ բան ունի, տոկոս ունի, խոսեցիք մեղքը ուրիշների վրա բարդելու մասին։ Իրականում, եթե նույնիսկ այն խոսույթը, որը մեկնաբանվում է կամ կարող է մեկնաբանվել այդպես, այդ խոսույթի նպատակը ամենևին էլ մեղքը որը մեկի վրա բարդելը չի։ Դա կարող է լինել հարակից էֆեկտ, բայց դրա առանցքային նպատակն է լուծել բոլորովին մի բոլորովին ուրիշ շատ կարևոր մի հարց, այն է հասկանալ, ինչ է տեղի ունեցել, ինչու է տեղի ունեցել, որն է դրա պատճառը և ինչքանով մենք բոլորս կամ առանձին վերցրած մենք կարող ենք ազդել, ինչ գործիքներով, ինչ պարագայում և ինչ կարող ենք ստանալ դրա արդյունքում։ Սա շատ կարևոր նրբություն է, այսինքն եթե նույնիսկ ամբիոնից սենց բորբոքված, դուք տեղից եք գոռում, մենք ստեղից ենք գոռում, գոնե մեր ընկալումը, ինչի, որ սենց մեր մեղքը բարդենք ուրիշի վրա, դրա ֆունկցիան էնա, որ մենք իրար հետ լավ հասկանանք, այնուամենայնիվ պետք է հասկանանք, որտեղ է ճշմարտությունը, որտեղ այդքան էլ ճշմարտություն չի, որտեղ են արմատները և պատճառները։ Ինչ վերաբերվում է ռազմավարական փաստաթղթերին,
այդ ռազմավարական որոշումներ կայացվում են անվտանգության խորհրդում, ռազմավարական այլ փաստաթղթերին, բայց ես կուզեի ընդգծել փոփոխվող աշխարհում մեր քաղաքականությունների ճշգրտման տեղը եւ հարթակը։ Ես ըստ էության հանգամանքների բերումով ստացվել է այնպես, որ այդ տեղը եւ փաստաթուղթը տեղը դարձել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը եւ իմ գնահատմամբ ձեր նշած խնդիրները ամենաշատը արտահայտում է կառավարության ծրագրի կատարման ընթացքի վերաբերյալ տարեկան զեկույցում, որը իմ գնահատմամբ 2021, 2022, 2023 և 2024 թվականներին շատ կարևոր խոսակցություններ են տեղի ունեցել այդ քննարկման ընթացքում, և կառավարության զեկույցը արտահայտել է քաղաքականությունների ճշգրտման բովանդակությունը և դրանց պատճառները, և նաև այդ ճշգրտումները մենք այս դահլիճում քննարկելու առիթ ունեցել ենք, երբեմն ձեր մասնակցությամբ, երբեմն առանց ձեր մասնակցության։ Արձագանք։ Պարոն Փաշինյան, նայեք, ուրեմն դուք պետությունը ունի բոլոր ինստիտուտները, որպեսզի նաև փոփոխվող աշխարհում իրավիճակին հստակ գնահատական տա։ Եվ նաև փոփոխվող աշխարհում մեր նման երկրի համար անչափ կարևոր է հենց այդ պայմաններում ճիշտ որոշումներ ընդունել և ճիշտ ռազմավարական փաստաթղթեր ձևավորել և դրա ուղղությամբ աշխատել։ Ուղիղ 3 ամիս առաջ ես այդ նույն հարցը տվել եմ ազգային անվտանգության ռազմավարության վերաբերյալ, որ այն չի համապատասխանում այսօրվա իրականությանը, և դուք այն ժամանակ կամ մոռացել էիք, կամ չգիտեիք, որ այդ ուղղությամբ աշխատանքներ չի տարվում, որովհետև սա մեր երկրի ամենակարևոր փաստաթուղթն է։ Իհարկե, երկրորդ փաստաթղթի վերաբերյալ դուք ասացիք, հենց հիմա կառավարության ծրագիրն է, որը այսօր էլ չի համապատասխանում, և այնտեղ նշված են դրույթներ և անվտանգության և Արցախի վերաբերյալ, որոնք որ չեն իրականացվել և այսօր էլ չեն իրականացում։ Ես անցել է 3 ամիս, և ես ուզում եմ նորից ասեմ, որ ոտի վրա և ձեռի հետ, այդ խոսքը ես բազմից անգամ ասել եմ, չի ղեկավարվում, երկիրը ղեկավարվում է ինստիտուցիոնալ, այսինքն ինստիտուտներ կան, անվտանգության խորհուրդ և կառավարություն, որոնք որ պետք է մշակեն այդ փաստաթուղթը, այդ փաստաթուղթը այսօր չի համապատասխանում իրականությանը, և հասարակ մի հատ հրամանագիր է պետք և կառավարության որոշում, որ այդ ուղղությամբ աշխատանքները տարվեն։ Սա նշանակում է, որ այդ նշաձողը, որ մենք դրել ենք այդ երկու փաստաթղթում, նորից իջեցրել ենք շատ ցածր մակարդակի։ Շնորհակալ եմ արձագանքի համար, պարոն Օհանյան, չգիտեմ ինչ ասցիք, ասցիք մի հատ բան, սովորական հասարակ, մեր հայեցակարգերի տարբերությունն է դա, որ մենք սովորաբար, և դա ցավոք մեր պետական կառավարման համակարգին դեռևս մինչև հիմա հատուկ է, որ մենք սկզբից թուղթ ենք ստեղծում, հետո նոր բովանդակություն, և դրա համար միշտ թղթերը շատ հաճախ իրենք չեն համապատասխանում։ Ես ձեզ ուզում եմ ասել, որ դուք մարմին նշեցիք, Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդում և ընդլայնված կազմով տեղի են ունենում շատ լուրջ ռազմավարական հարցերի քննարկումներ, ռազմավարական որոշումներ, որոնք նաև սահմանված կարգով արձանագրվում են, և նաև կան ինստիտուտներ, որոնք այդ ուղղությամբ աշխատում են, և ես ձեզ ասել եմ, որ մենք աշխատում ենք ազգային անվտանգության ռազմավարության վրա, բայց կներեք նաև այդ պիտի ասեմ, ինչ է ինձ իմ նախորդ փորձը ցույց է տվել, եթե և ես համարում եմ, որ դա շատ մեծ բաց թողում, ամենայն հարգանքով ազգային անվտանգության ռազմավարությունը պետք է բովանդակությունը ձևավորվի և նոր ինստիտուտների միջին ուղղակի աշխատողները այն պետք է դնեն թղթի վրա, և ոչ թե հակառակը։ Եվ հիմա դա տեղի է ունենում, այնքան ինտենսիվ, որ և դա տեղի է ունենում ոչ հրապարակային, սա շատ կարևոր է։ Մենք այսօր ազգային անվտանգության
ֆորմատների ամենատարբեր քննարկումներ ունենք, որոնք մենք չենք էլ լուսաբանում, որովհետև տենց այդքան հաճախակի անդադ լուսաբանել, դա էլի թուղթ արտադրելու process է, եւ ես ձեզ կարող եմ կամ ասել, մտածում եմ ոնց ձևակերպեմ, որ ճիշտ լինի, այնքան խորն այդ աշխատանքը արվում, որ դուք չեք պատկերացնում, թե ասեմ, մի անհանգստացեք, այդ աշխատանքը շատ խորությամբ է արվում։ Ամեն դեպս ես երկու պատասխաններ դնում եմ սեղանին, դուք որ ուզում եք, դա էլ ընտրեք, շնորհակալ եմ։